Arabizdir. Şeyde hava çıkacağım. Uzun gece hamar ne kayasına hava ne samanya. Ne amene islaf tonu. Ete ur hava kalma yazat. O cun ama kanvas perpün. Ete ibari istirah var. Het mişt anhengis da gayrapın. Mi gosh karşıtun mi il karşıtun. Geti gezerkin zareli takin. Մի օր էլ եկավ անհանգիստ տղան, կանգնեց իր բարի իր սիրող մորդը. Մայրիկ, այստեղից պիտի հեռանա, միակ ձանձրալի տեղը որգի, դեմ ես գորշ խաչիտն է, ես ին խաչիտն է, գետի եզերկին ծառերի տակին, թող գնամ, շրջեմ աշխարհից աշխարհ, ճամփորդեմ լավ լավ տներից, ամենից լավը ընտրեմ մեզ հա, մարը գամ քեզ էլ առնեմ, փախչենք հեռու, ես գոչ խաչիթից, ես հին խաչիթից, գետի եզերքից ծառերի տակից, ու գնաց երկար թափարեց տղան, մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ, բայց միշտ ամեն տեղ պակաս էր մի բան, ու հառաչելով հետ վերադարձավ, ես գորշ խաչիթը, ես հին խաչիթը, գետի եզերքին ծառերի տակ, գտար զավակը սարսեց մայրը, ուրախ նայելով իր տղի վերա, ման եկա մայրիկ, աշխարից աշխար, ամենից սիրում լավ տունը, որ գիտեմ, ես գորշ խաչիթն է, ես հին խաչիթն է, գետի եզերքին ծառերի տակին, չմոռանաք ինձ բաժանորդագրվեք, ձեր հետ էր ավետ ստուդիոն։